Սուրբ Թերեզայան վան բժշկական համալսարանը եվրոպական բժշկական շուկա է մուտք գործել 1995 թվականին, մասնակցելով Վաշինգտոնում 1996 թվականին Հոլանդիայում տեղի ունեցած կրթական շուկաներին։ Երևանում անցկացվող կրթություն և կարիերա էքսպո ցուցահանդեսները տարեց տարի ավելի մեծ հետաքրքրություն են առաջացնում հասարակության շրջանում, ինչն էլ մասնավոր բուհերին լավ ներկայանալու հնարավորություն են ձեռում։ Մենք ունենք խնդիր Հայաստանում մարքեթինգային, այսինքն մեր ոլորտը կրթական մասնավոր բուհական խիստ կարևորում է նաև մարքեթինգային ուսումնասիրությունները, որը շատ խոցելի է։ Մենք այսօր հասկանում ենք, ինչ է նշանակում խորհրդային ռեժիմից հետո ստեղծել մի նոր բուհական համակարգ, և պետք է մարդկանց մոտ այդ խոցելի պահը վերանա և մարդիկ վստահեն նաև մասնավոր բուհական համակարգին, որտեղ ամբողջ աշխարհի ամենահայտնի համալսարանները դրանք մասնավոր համալսարաններն են։ Սուրբ Թերեզայան անվան բժշկական համալսարանի 2014 թվականի ամենակարևոր ծրագիրը սեպտեմբերի 7-ից 13-ը Սինգապուրում կայանալիք բարձրագույն ուսումնական հաստատությունների արդյունավետ կառավարում թեմայով գլոբալ կոնֆերանսին մասնակցելն է։ Բժշկական շուկաները մենք արդեն շատ խոր ուսումնասիրել ենք։ Այսօր մենք ծրագիր ունենք 2014 թվականի գլոբալ կոնֆերանս ծրագիրը, որը մարտահրավերներ է, որը շատ լուրջ աշխատանքներ է տանում և գիտահետազոտական աշխատանքները լուրջ համալսարաններում կառավարման ոլորտում։ Այդ առումով մեզ շատ հետաքրքրեց Սինգապուրը, և մենք սեպտեմբերի մեջ այցելելու ենք, շատ հետաքրքրում է մարքեթինգային կառավարման խնդիրները ոչ պետական բուհական համակարգում, որտեղ դրա խիստ կարիքը մենք զգում ենք։ Մենք պետք է ունենանք պետության կողմից ուշադրություն, և պետք է չանտեսվեն մասնավոր բուհերը։ Սուրբ Թերեզայի անվան բժշկական համալսարանը ուսանողներին տալիս է պետական դիպլոմ, առաջարկելով մագիստրոսական և ասպիրանտական ծրագիր։ Համալսարանում գործող մենեջմենթի, բուժական, դեղագործական, ստոմատոլոգիական և ծրագրավորման ֆակուլտետներում դասավանդող մասնագետները լավագույնն են Հայաստանում։ Սուրբ Թերեզայի անվան բժշկական համալսարանում ուսումը կարող են շարունակել նաև ավագ դպրոց տեղափոխվող աշակերտները, իսկ գործնական պարապմունքներն անցկացվում են հայտնի բժշկական կենտրոններում և դեղատներում։ Սիրան Ոսկանյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։